Շնորհակալություն։ Պարոն Թովոսյան, հոդված 6-ի 2-րդ կետին եմ ուզում անդրադառնալ։ Օտար լեզուներով հեռարձակվող տեսալսողական տեղեկատվությունը պետք է ուղեկցվի հայերեն լեզվով ընկալման միջոցներով։ Հայերեն ընկալման միջոցներով ուղեկցումը պետք է կիրառվի բացառապես բնօրինակ լեզվով տեսալսողական տեղեկատվության նկատմամբ։ Ես որքանով որ գիտեմ, հեռարձակողները շատ լուրջ անհամաձայնություն ունեն այս կետի հետ կապված, որովհետև միշտ չէ, որ նրանք ձեռք են բերում բնօրինակը, այլ ձեռք են բերում կրկնօրինակը, և այս կետի հետ կապված ունենալու են լուրջ խնդիրներ։ Արդյոք սա քննարկվել է թե ոչ հեռարձակողների հետ, խնդրում եմ այս հարցին պատասխանել։ Երկրորդը, ես ինքս, ճիշտ է դուք բացատրեցիք, բայց ես կարծում եմ, որ լուրջ խնդիր է դա նաև այդ 60 վայրկյանը համազգային իրադարձությունների կամ կարևոր իրադարձությունների վերաբերյալ, որովհետև յուրաքանչյուր հեռարձակող ունի իր խմբագրական ձեռագիրը, և եթե ես որպես հեռարձակող իմ, չգիտեմ, լրագրողից պահանջում եմ, որ նա մի քանի վայրկյան ավելի ռեպորտաժ պատրաստի իր ուզած կադրերով, ես չեմ կարող, ես այս սահմանների մեջ տեղավորվելը, ես կարծում եմ դա միջամտություն է խմբագրական քաղաքականությանը, որովհետև յուրաքանչյուր հեռարձակող, նորից եմ ասում, ինքն է ընտրում իր կադրերի տևողությունը և իր կադրերի դասավորությունը, այս առումով սահմանափակումների միտում կա, և հոդված 14-ը, որը 4-րդ կետը, որ ասում է արգելվում է հովանավորությունը կուսակցությունների ղեկավար մարմինների անդամների մասնակցությամբ հիմնադրված կամ կառավարվող հիմնադրամների, նախընտրական հիմնադրամների և կրոնական կազմակերպությունների կողմից և կամ դրանց միջոցներից։ Անցյալ անգամ այս հարցի մասին խոսեցինք, և դուք էլ միասին մենք եկաք համաձայնության, որ կուսակցությունները իրավունք ունեն ունենալ հեռարձակող, ես, բայց այս հոդված 14-ը այնպես է ձևակերպված, որ ցանկացած կուսակցության համար այս նորմը խնդիր է դառնալու, այսինքն ինչ է նշանակում արգելվում է հովանավորությունը։ Խնդրում եմ պարզաբանումներ տալ այս հոդվածին։ Վերջինից սկսենք, մենք համաձայնություն երբեք չենք ունեցել, որ հուսակցությունները կարող են ունենալ հեռարձակող, ես դա ասել եմ ընդհանուրի մեջ։ Դուք ասել եք, որ նորմալ եք համարում։ Հա, մի ընդհատեք, էլ ինձ դուք ինձ Սամսոնյան, խնդրում եմ։ Նորմալ եմ համարում, բայց տենց համաձայնություն չի եղել, որ հուսակցությունները պիտի ունենան։ Նորմալ եմ համարում ինչ-որ միջավայրում, երբ որ կանաչները ունենում են ինչ-որ և քարոզում են իրենց կանաչ լինելը, բայց ես մեր պայմաններում ճիշտ չեմ համարում, որ որևէ կուսակցություն, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագիրը շեշտեմ, ունենա հեռարձակող։ Մեկ, երկրորդ, հովանավորությունը դա ենթադրվում է, որ երբ որ ինչ-որ մի հաղորդում է գնում և ասվում է, որ այս հաղորդման հովանավորն է, այս ինչ ուրեմն կազմակերպությունը, այդ դեպքում ուղղակի չի կարող լինել, դա չի նշանակում, որ կուսակցությունը չի կարող, չգիտեմ, ինչ-որ տնտեսվարողի միջոցով ստեղծել ինչ-որ մի հաղորդում և հեռարձակել ինչ-որ բան։ Զուտ հովանավոր որպես հիշատակումը ուղղակի բացառվում է, դա մեկ։ Երկրորդ հարցը, ուրեմն, ներողություն, 6-րդն էր, չէ, ոնց որ ասեցիք, 6-րդ հոդվածը։ Այո։ 6-րդ հոդվածի օտար լեզուներով հաբնօրինակների վրա։ Տիկին Սամսոնյան, ամբողջ խնդիրն է, որ մեր մոտ չեմ խուսափի այդ հայտարարությունը անելուց, և այդ մասին նաև բազմիցս խոսել են կարգավորողները և բազմիցս խոսել են նաև հեղինակային իրավունքով զբաղվողները, գոյություն ունի օրինական պիրատական շուկա։ Երբ որ մի ֆիլմը, որը միջազգային ստանդարտներով դրա հեռարձակումը արժի դիցուք $1000, ստացվում է, որ ինչ-որ հեռուստաընկերություն կարողանում է դրա հեռարձակման իրավունքը ձեռք բերել դոլարու կեսով։ Եվ եթե ես մեր մոտ մտահոգություն չչացնում, ապա տարօրինակ է, և ես կարծում եմ, որ այս բացառապես բնօրինակների նկատմամբ վերապահումը ուրեմն հեռարձակողների հենց դրանով է պայմանավորված, որ խնդիրը դրված ուղղակի հարգելու հեղինակային իրավունքները, որովհետև եթե Ռուսաստանը կամ Իտալիան գնել է իսպանական ֆիլմ, իտալերեն դուբլյաժ է արել և ցույց է տալիս Իտալիայում իտալացի դիտողների համար, և մենք ուղղակի այնտեղից մի դոլարով այդ իտալերենը վերցնում ենք և իսպանական ֆիլմը և իտալերենի վրայից հայերեն ենք դնում հեռարձակում, ենք դա մի քիչ նորմալ չի, մենք պետք է գնենք իսպաներեն տարբերակը, և նորմալ է, որ ասենք ես ուզում եմ, որպեսզի
չգիտեմ, իսպանա լեզու ֆիլմը, որը ռուսերեն դուբլյաժ է արված, եթե նույնիսկ հայերեն ենթագրերով է, ես լսեմ իսպաներենը եւ տեսնեմ ոնց են խաղում այդ դերասանները հենց այն լեզվով, որով պիտի իրենք խաղային, այլ ոչ թե ռուսական դուբլյաժը, որը նախատեսված է ռուսականում կնդրի համար, այլ ոչ թե իմ ռուսալեզուն կնդրի համար, ռուսաստանցի։ Մյուս հարցը կհիշեցնեք ներողություն։ 60 վայրկյանի հետ ակապված։ 60 վայրկյան, ես նվազագույն, նվազագույննա 60 վայրկյան, Տիկին Սամսոնյան, այսինքն առավելապես դրանից հետ ինչքան րոպե ուզի, այդքան կարող է ավելացնել։ 60 վայրկյանը մենք միասին աշխատել ենք, դուք գիտեք, որ դա նվազագույն այսպես տևողությունն է, որով հնարավոր է ինչ-որ իրադարձության մասին տալ այնքան ինֆորմացիա, որ այդ ինֆորմացիան ամբողջական լինի եւ հասկանալի եւ տիրապետի ուրեմն դիտողը։ Պարոն Թևոսյան, հիմա պատգամավոր արձագանքի հետո շարունակենք։ Շատ կարճ արձագանք եմ, այդ 60 վայրկյանի հետ կապված միայն 5-րդ կետը խնդիր չէր, պարոն Թևոսյան, նաեւ 4-ը, եթե կարևոր իրադարձություն տևում է մի քանի օր, ստեղծվում է առնվազն մեկ տեսանյութ իրադարձության ամեն օրվա մասին։ Այսինքն ես այստեղ սահմանափակում եմ նկատում, որը միջամտություն է խմբագրական քաղաքականությանը։ Եվ նորից 14-րդ հոդվածի վերաբերյալ, ասում եմ, հովանավորված տեսալսողական հաղորդման բովանդակությունը չպետք է կրի հովանավորի միջամտությունը, այսինքն սա կարող է չարաշահումների տեղիք տալ, օրինակ, եթե X հեռուստաընկերություն հեռարձակողը պատկանում է որևէ կուսակցիա եւ նրա բովանդակությունը այդ, չգիտեմ, կուսակցության գաղափարախոսության կամ նրա գործունեության մասին է ամբողջությամբ, դա համարվի, որ եղել է հովանավորի միջամտություն կամ այլ բնույթի ազդեցություն։ Որտեվ կուսակցությունները հեռարձակողին պահում են իրենց գաղափարները տարածելու համար։ Դա մենք չենք կարող գնահատել, դա կարող է գնահատել հեռարձակողը, որովհետև մենք սա հեռարձակողի համար ենք անում։ Հեռարձակողի համար ստեղծում ենք հնարավորություն, այսինքն բա արգելում ենք, որ հովանավորը միջամտի, որ երբ որ հովանավորը գա եւ ուզի միջամտել, հեռարձակողը օրենքի դրույթը ցույց տա եւ ասի, տես եղբայր, դու իրավունք չունես միջամտելու։ Հիմա հեռարձակողը թույլ կտա հովանավորը միջամտի, դա հովանավորի խնդիրն է, մեկ։ Երկրորդը 60 վայրկյան ամեն օրվա, դիցուք Ոսկե Ծիրանն է, Տիկին Սամսոնյան, տևում է 5 օր։ Ամեն օր 60 վայրկյան այդ օրվա մասին, դրա մասին է խոսքը, այսինքն կարևոր իրադարձությունը, եթե տևում է մի քանի օր, դա մաքսիմում կարող է լինել ֆրանկոֆոնիան, օլիմպիական խաղերը, Ոսկե Ծիրանը, կամ չգիտեմ, դիցուք ինչ-որ, հա՞, Եվրոտեսիլը օրինակ, չնայած Եվրոտեսիլը մի օր է տևում, պրինցիպի, բայց, հա, նո, եթե տենց է ստացվել, որ երկու օր է տևում, այդ դրա մասին է խոսքը։